վերջին օրերին իշխանության ռեպրեսիվ քաղաքականության թիրախը հենց Բարգավաճ Հայաստանի թիմն է, ընտրական մեր կամպանիան, եւ հիշում եք երևի, որ ամեն ինչ սկսվեց, երբ Նիկոլ Փաշինյանը բավականին փողոցային բառապաշարով անդրադարձավ Նվեր Ծառուկյանին, հետո բանդիտական տոնով խոսեց Հարարատ ցեմենտը խլելու մասին, չնայած ինքը ասում է վերադարձնում ենք ժողովրդին, բայց բոլորս հասկանալի է, չէ՞, որ ամբողջ աշխարհում սեփականության իրավունքը ամենապաշտպանվածներից մեկն է։ Եվ վերջապես երեկ ձերբակալվեց, այսօր էլ մինչև մեր հաղորդումը թողարկվի, վստահաբար կալանավորված կլինի Անդրանիկ Թևանյանը, եւ նաեւ խուզարկություններ են կատարվել մեր տասնյակի մեկ այլ թեկնածու Մարտուն Գրիգորյանի տանը, գրասենյակում, մեքենայում եւ այլն։